Ես եմ մեղավոր։ Ճաշեփելով ընկա մոռացա զանգել։ Ինչ ես վրա զանգում, աղջի ջան, ինչ ա եղել։ Ես ասի դու պաժարան։ Դու սկսեցիր Ստիվ, իմ մաման էլ է զարմանալի։ Դու դեռ ինձ մինչև հիմա սիրում ես։ Հա, Կատյա, սիրում եմ։ Ավելի շատ քան առաջ, բայց փակել եմ դռները։ Ու ոչ մի բան չի փոխի իմ միտքը։ Ես նույնն եմ մնացել Ստիվ։ Փողի համար չեմ անելու։ Մարդկությունը փողով չի։ Կներես Միգել։ Չգիտեմ քո մտքին ինչ կա։ Ես ընդհանրապես մի օր է որ քեզ ճանաչում եմ։ Բայց մի բան իմացի։ Ես քո իմացած աղջիկներից չեմ։ Իմանաս ես մենեջերն ինչպես է պատժում։ Դեռ ոչ։ Շատ հեշտ։ Փողը կաթ կտրում է։ Արտակ այս դեղը խմի։ Սա արդեն ցավազրկող խմել եմ։ Սա ցավազրկող չի։ Ռադար այդ հիվանդի դեղը։ Զանաքսը հանգստացնող է։ Քեզ համար Ես շատ լավ գիտեմ, այդ ինչ դեղը։ Մեր ընկերներից մեկը 3 հատ խմում ա օրական ու կայֆերի տակ մանա գալի։ Դի դեղ չի, դի դրագա։ Քեզ համար լավ է։ Դու արդեն սկսել ես նորից ինքդ քեզ հետ խոսել։ Սիայ ադրենալին։ Տիկին Ադրինե։ Տիկին ադրենալին։ Դեղերդ վեկալ ու գնաց տեից։ Ես հիմա ծնողներիդ կզանգահարեմ եւ կասեմ, որ դու բոլորովին ինձ չես ենթարկվում։ Ու ուզում ես զանգի, մենակ դեղերը վերցրա ու գնա։ Դու շատ անշնորհակալ հիվանդ ես։ Հիվանդը դու ես։ Մամես կգժվեմ արդեն ես կուլտուրական խոցացող ռոբոտալինի ձեռը։ Ես կարող ավ ես էքսպերիմենտներ անում։ Ես երեխա չեմ, ես ինքս էլ կարամ իմ տեղերը խմեմ։ Ինձ խնամող պետք չի, ինձ բաղացնող է պետք։ Հոգներ եմ արդեն հեռախոս, TV, ինտերնետ, գիրք։ Հա, թեկուզ ջահել աղջիկ։ Հա, օքեյ, եղավ։ Բայ։ Կներեք, այս մեքենան։ Ներողություն, ես մենեջերն եմ, հեսա աշխատողին կանչեմ ձեզ կօգնի։ Օ, մենեջերը փոխվել է, ես չէի իմանում, ինչ լավ է։ Thank you, հեսա աշխատողին կասեմ ձեզ կմոտիկանա։ Ես առնող չեմ, ուղղակի դիլերի տիրոջ աղջիկն եմ։ Այս մեքենան ինչի է, տեղավորեք լայնեի մեջ էսկո։ Իհարկե կտեղափոխենք։ Իսկ կարողա դուք դիզայներ եք։ Թինան եմ։ Պարքև։
Ես ուղղակի մեկ-մեկ papayin օգնում եմ։ Դե ճիշտ ասած ես էլ եմ այդ նպատակով ստեղ։ Բա այդ տարբերությունով, որ ես չեմ վճարվում։ Եթե հայրը ինձ որդեգրի մեծ հաճույքով ես էլ անվճար պատրաստ եմ աշխատելու։ Շատ կատակասեր է։ Եթե երեկո լիներ, ձեզ անկասկած սուրճ խմելու կհրավիրեի։ Բայց այս ժամին մենք սառը ջուր կարող եմ առաջարկել։ Դե հասկանում եք, աշխատում ենք։ Anyway, սիրիկուներն ես ձեր չէի գայ։ Բայց կարծես թե ամուսնական մատանի չտեսա ձեր մատներին։ Իսկ ուրիշ պատճառ չեմ կարող ընդունել մերժման համար։ Chill, bro. Ես մի անգամից ուզում ես ամեն ինչ իմանաս։ Արգջան գիտես հեշտ է, ես 2 տարի ես 4 պատի մեջ մնացել եմ։ Արդեն գժվում եմ, ապա։ Հասկանում եմ ախպերս։ Maybe մի օր ամեն ինչ լավ կլինի։ Ինչ վրա, դու պատմի։ Ինչ պատմեմ ախպեր։ Challenger եմ վեկալ է, սարքում են։ Գազան անգեր 0 to 60 4.1 seconds. Can you imagine that? Բա Ոնց արիր։ սարքում են ապե մոտորը փոխել ենք, ինը ռադ արեցինք։ Բայց գիտես, շապը, մեքենան կարա քանդվի իրարից, եթե լավ չհավաքես։ Կարա, բայց այնպես մարդու եմ տվել, որ ձև չի։ Անհնարին բան է։ Ով է, ճանաչում է։ Ստիվը ապե, ինքը այդ գործի գելն է։ Դու հորերան լավ գիտես։ Գիտեմ։ Իմ այդ դեպից հետո ինքը իմ այդ կապը կտրել է։ Ոչ զանգեց, ոչ եկավ։ Երևի ես դեպից հետո էլ իրան պետք չէի ապա։ Անգեր չէ։ Ինչքան գիտեմ Ստիվը հələ չի հավատա, որ այդ քո ակսիդանտը մեքենայի պրոբլեմա եղել։ Ինչքան գիտեմ ասում է այս վերջերը գտնելու է ում ձեռի գործն է, ու անողը պատասխան է տալու։ Կարար այդ ամեն ինչը ինձ ասեր, ոչ թե բերանը ջուր առներ։ Ինչ որ այն աղջան, դու զգուշ եղե ապա։ Don't worry, bro. I know what I'm doing. Դու ասա, լսոֆի հետ ես։ On and off. 3 անգամ break-up արինք։ Հիմա էլի միացել ենք։ Իրար հետ ենք էլի, հələ որ իրար հետ ենք։ Էլի պապայիդ հետ կռվում ես, հա։ Ախ, բերսուս։ Բաբա ինչ է անում։ Այն օր եկա տուն ասում է իմ տունը մենակ հայ աղջիկ պետք է լինի։ 2 բաժակ բաներ խմե, ասում է իմ թորների մերը չի կարետալացի էլի։ Բա լավ է թե չէ։ Ասում գաս մի հատ փախցնեմ քեզի գնանք 2 ժամով մի հատ տեղ ետնանք։ Ուր փախցնես։ Ռեյսինգի ապը։ Թթվես նստածս էլի գնանք մի քիչ կնայենք, բայց հանկարծ մորը չաստա, չէ՞ մեր հետ որ իմացավ, մեջտեղից կկիսի։ Կամ, որ ինչ կամ։ Կամ նստեմ նայեմ ոնց եք դուք քշում, ես էլ ինվալիդի նման ինձ գցեմ մեջտեղ, հա։ Ուզում ես դենց անես, որ հիշեմ, հա, որ ես ամենալավն էի, ոչ մեկը չկա եք իմ չափ։ Իսկ հիմա ես ոչ մի բան եմ։ Անգիր ինչ ես խոսում։ Go, leave me alone։ Արախպեր լավ չես։ Գնա արա։ Ասում գնա։ Ու կեթամ։ Չես նկատում, որ մենք իրարից խորթացել ենք։ Ուզում եմ հասկանամ, այս երկիրն է մեզի սառացրել, թե մենք ենք մեղավոր։ Ման իմ կարծիքով մեր ապրելակերպն է տենց։ Թե չէ սառել է հաստատ չենք սառել։ Ուղղակի առավոտից երեկո աշխատում ենք, ինչ էիր ուզում լիներ։ Ապեր, այդ ասածներդ ընդհանրեն արդարացումներ են։ Երբ զանգում եմ, կամ զբաղված ես, ասում ես հեսա հետ կզանգեմ, կամ էլ ընդհանրապես չես պատասխանում։ Մոտս գիտես ինչ տպավորություն է, ոնց որ մաման դեմս նստած խրատներ է կարդում։ Քուրիկս, ես քեզ եմ շատ կարոտում։ Ուղղակի եթե հիմա չստեղծեցի ման, հավատա ինձ, հետո էլ չեմ կարա, ուշ կլինի։ Ապեր հա էլի ստեղծի, բայց մեզանից մի կտրի։ Հասկանում ես, վաղը կարող է ուշ լինի, աչքերդ բացես պապան էլ չլինի։
Ես ու Գրեգն էլ մեր հոգսերով լինենք։ Ճիշտ ասած, այսօր ուզում եմ հենց դրա մասն է քո հետ խոսալ։ Հա։ Ասա, լսում եմ։ Քուր, ուզում եմ ընտանիք կազմեմ։ Լուրջ ես ասում։ Վայ, փառք Աստծո։ Բայց ի շուտ չէիր ասում։ Գոնե մեկը կա աչքի առաջ։ Ճիշտ ասած, ահագին ժամանակա հանդիպում ենք։ Հա։ Սիրում ես։ Համ հա, համ չէ։ Այսինքն։ Ման գիտես ոնց։ Լավն է, նվիրված է, հնազանդ է, բայց ինչ-որ մի տեղ զգում եմ, որ ինձ համապատասխան չի։ Ինչ առումով։ Անց դժվար է բացատրելը, գիտես ոնց։ Հիմա խոսալու բան ունենք շատ, ընտանիք, սեր, հա-հա, հի-հի, բայց վախս են է, որ ամուսնանանք, էլ խոսալու բան չենք ունենա։ Ապեր, կարող եմ որպես աղջիկ մի բան ասեմ։ Բա քեզ դրա համար էլ ինձ կանչել եմ այսօր։ Նայ, աղջիկը սկզբում փորձում է ինքն իրան լավ ցույց տա, գրավի, խնդիրներ չստեղծի, չնայած եթե տղուն հավանում է։ Դե ինքին սիրում է։ Ինչ գիտես, ինքն է ասել։ Չէ դե զգում եմ քուր։ Ահա, բայց ինչ ես ուզում։ Թեմա միշտ կգտնեք խոսալու։ Ուղղակի մատ ուրիշ խնդրեմ էլ կա։ Ամուսնացած բաժանված է։ Հա, հետո ինչ։ Որ ամուսնացած բաժանված է։ Ես չեմ կարծում էդի թերություն է։ Կարևորը այն է, թե ինչի է բաժանվել։ Գիտես ոնց, մարդը խուլիգանի մեկն է, այնա 4 տարի նստած է։ Հա չէ, հաստատ իա մեղքով չի։ Ապեր, նայ, մեր ընտանիքում ոչ մի խնդրեմ չի լինի, եթե ինքը ամուսնացած բաժանված է։ Դաժե եթե մեջտեղը երեխա էլ լինի, էլի խնդրեմ չի։ Երեխան էդի սրբություն է։ Չէ, քուր հաստատ երեխա չկա, որ տենց բան լիներ, ինքը չէր կարա ինձ չասեր։ Ինչ գիտես։ Կարար չէ խաբեր։ Չնայած եթե սիրում է, չի խաբի։ Հետո ինչ անենք, որ ինքը ամուսնացել բաժանվել է, կարա չէ էլի երկրորդ անգամ ինքը իր կյանքը ստեղծի։ Լավ ես վրատարի բան չասեցի։ Պարքև, բայց ինչի ես ուրիշների կարծիքների հետ հաշվի նստում։ Եթե երջանիկ ես ամուսնացի, դու ներկան նայի, անցյալի հետ գործ չունես։ Ման տենց էլ անում եմ։ Բաչ ես ուզում ծանոթացնես։ Դու իրան ճանաչում ես, ասեմ ավելին, հետը շփվել ես։ Հոգուս է տես խաղում։ Չէ, լուրջ եմ ասում։ Ինչպես մի անգամ գործից տեղը լանչ էիր բերել։ Բա կհիշես բոսիս աղջկան, որ քո համար էլ կոֆե էր դնում, չգիտեմ ինչ։ Թինա, լուրջ ես ասում։ Հիշում ես դաժե քեզ էլ ասեցի, որ աստղով աղջիկա շատ լավն է։ Այ ապրես, հենց ինքն է։ Всё։ Հետ է շաբաթը գնում ենք իրան ուզելով։ Քանի միտքը չես փոխել, սպասի հեսա պապա։ Հանգստացի այ փոթորիկ։ Հեսա հասնենք դու ես կասեմ, դու հանգիստ եղի։ Բայ Աստված ջան, տենաս դու ինչ տղա ես առնելու որ քեզ կարնա սանձի։ Ձիապար։ Հա չեմ հասկնա, դե չես դարդի մեջ ընկետ ճայլ տղա էլի։ Չէ։ Ես արդեն անգելությունը սովորեց, մարդ չի դառնա։ Դու դե Հայկ ջան, մեկ քանի վաղ կանցնի, ցավը տանեմ, կնշանվի, կամուսնանա, լրիվ կփոխվի, ուրիշ մարդ կդառնա, լրիվ կփոխվի, մի մտածե։ Ինչ։ Ամուսնանա։ Ես էլ կթողեմ, որ ուրիշին անբախտացնի, հա։ Ես ինչ ես խոսում։ Դու Հայկ լավ էլի, աղբորպես մի պարտը ծրա։ Դու դե տղա էլի ոչ նարկաման է, ոչ հանցագործ է։ Դու դե տղա էլի ճայլ տղա իրա կայֆերը կենե, մեկ քանի վաղ կենե կհոգնի այդ կայֆերից, հետո լրիվ կտեզվի, յանի ինչ։ Յանի մեն, որ ես մարդ էլ վերջացավ, էլ ոչ մեկի մոտ մեջք չի ծռելու։ Չի։ Չեմ անում։ Այն օրը տենայր ինչ մեծ բաներ էր խոսում։ Ինչ խոսալուր։ Պապ ջան, հեսա տես ինչ եմ անում, մեխանիկ շապ եմ բացում։
կողքն էլ բադիշապ են բացում, չգիտեմ ինչ եմ անում, ասում այդ տղա, գնա գոնե սովորի մի հատ մասնագիտություն, որ գնաս հալալ փող աշխատես։ Դու Հայկ ջան, ցավը տանեմ, այդ մարդու ուղիղը 1000-ի վրա կաշխատի, բջա էլ տղա է։ Ճիշտ կմտած է ինքը։ Չի դվից ինգեր չեմ հասկնա։ Կապիկի բնավորություն ունի։ Ոչ մի բանի լուրջ չի վերաբերվում։ Սրան խափի, նրան խափի, մեջը լրջություն չկա, սրբություն չկա, հասկանում ես։ Դու դա հայ տունը չինվի ես որ տարն է։ Դու այդ տղա ինչ սրբություն, ինչ լրջություն, ինչ ազնվություն։ Մարդիկ նայեն գտե ով բուրդից կապեկը մերգուս փախցնե տանի իր անդանիկը պայ սոված չմանա դու սրբություն, լրջություն, վայ քու տունը չինվի հա։ Հլեն մանեես նայ։ Աղջիկը համ աշխատում է, համ սովորում է։ Բահեմ պարգևես։ Ես նրա ցավը տանեմ, ախր իմացար չէ ինչ եղավ։ Եկավ դիպլոմը պաշտպանեց։ Հիմա լավ գործ ունի աշխատում է։ Էսում քաշեց։ Ինչի եկանք ես եկիր ես չեմ հասկանում։ Դու այդ ով է ցերդ բռնե։ Հել կնա։ Դուրը չի կայել կնա։ Չես էտա չէ։ Հələ հայք հələ մեկին ցույց տուր։ Որ եդե կնացե, կրնաս ցույց տաս, չես կրնա։ Լսի։ Մարդիկ հետ կետան։ Բայց միչև կոկորտները խրվել են էս Չահիճի մեջ։ Դո Հայկ ջան, երտան ինչ պդենեն, սոված ծառավ անդերուտու սուլիսները, ոչ գործ կա, ոչ բան կա։ Հայրենիքդ ես փնովում, հա? Ամոթ։ Հայկ, հայրենիքս չեմ փնովե։ Հայկ ջան, դու երկու բան իրար գխառնես։ Մեր պարագայում հայրենիքն ու պետությունը իրար հետ կապ չունեցող բաներ են։ Ես հայրենիքս չեմ փնովե, ես պետության համար կխոսամ։ Նայ, ամեն տարի մենք կհավաքվենք սաղս իրար հետ, փող կհավաքենք, ղրգենք այդ հայրենիքին, բայց այդ փողը հայրենիքին չի ասնի, չիրեմ ում չի էլեկետա, Հայկ։ Լսե, ուրեմն են օրը, մեր բանում կկար։ Այո, ճիշտ ես, փոխվեց ամեն ինչ, առաջ էր, որ մարդը մտածում էր իր հայրենիքի մասին, իր գոյության մասին, բայց հիմա ամեն ինչ խառնվեց իրար։ Արդարանում ենք, թե ուրիշ երկիր գնանք, աշխատանք ճարենք, տուն տեղ ստեղծենք, ամեն ինչ կփոխվի, բայց չէ։ Եկել ենք այս երկիր ու հանգիստ, չենք կարողանում մեզ սպայել, որովհետև տեսնում ենք, որ օտարանում ենք, աղբերը աղբորից, քուրը քրոջից, չգիտեմ, շատ բան չգիտեինք, ու ինչքան դեռ պետք է չիմանանք, հոգնել ենք ամեն ինչից։ Ուրեմն մյուս անգամ պես չխոսաս։ Քեր, տատին։ Տատին ինչ։ Գրեգ, սիրեցիր։ Ահա, կայֆից ավտո է։ Ուզում ես քնելնի։ Հայ ախպեր, բայց մոտս փող չկա։ Ինչքան են ուզում։ Շատ են ուզում։ Մի 3 տարի էլ աշխատես, կարող է այդքան փող չսարքես։ Շախ ես տալի։ Լուրջ եմ ասում, Գրեգ, կարա քոնն լինի, եթե քշել սովորես։ Այ ախպեր, հանելուկներով ես խոսում։ Ասա ինչա պետք անել։ Հեչ ռեյսինգ արել ես։ 16 տարեկանում Արևանի մաշին տարելի գնացել էի Սևան, բռնվեցի։ Գեր ես լուրջ բաներ եմ ասում, լուրջ փողեր եմ խոսում։ Ինչքան։ Խոսքի կարող է գիշերը մի 50,000 փող կպցնես։ Հանա, քեզ անում։ Չափ ես իմ ասածներին տերը։ Բայ եպա ռեյսինգը։ Ուզում ես տենաս։ Ուզում քշեմ։ Մի վրազի ախպեր, գնա տուն, լավ մտածի, էսի կյանքի հարց է։ Այ մերս դու ինձի մի օր գերեզման քիչ ցնես։ Դու ինչ ես մտել այդ հանդեր մաշինի տակը։ Ես մի այ բալա, այդ լակոտներն էին, ես մեղք չունեմ։ Ինչ, լակոտները սեցին արիմեդի մաշին տակը, հա։ Լավա։ Կեցի, դու կեցի։ Լավա։ Լավ է։ Անց մեյլացցեն լսեցի։ Նայեցի ոչ մի բան չտեսա։ Հետո նորից այդ լացցենը լսվեց։ Նայեմ տեսնեմ մեքենայի տակից։
ու այդ մոմենտին դու որոշեցիր որ պետք է բան աշխատես, հա, փրկարարնի աշխատես։ Բա ինչ անեի։ Լացցենը ոնց որ երեխես լացılներ։ Տեսա մեքենայի տակ երեխու շորեր ա երևում։ Հետո։ Մտածեցի փետով հանեմ, երեխուն կվնասեմ։ Ստիպված մտա մեքենայի տակ։ Մա, ապա չգնաց, դու այդ կադվին մի հատ բացադրեիր, սեիր որ դու իրա ծակերին չես ուզե վնաստաս։ Ուժ ունեի, այդ խեղճ հայվանն էլ ձեռն էս ճանկրոտում էր։ Մենը բացադրեիր, սեիր որ չեմ ուզե։ Ասեցի։ Ինչ ասիր, մա, հալեսա։ Բայց այդ խեղճ հայվանը խառնվել էր իրար։ Մեր այ մեր։ Մա խոչի ցավա։ Դե արի, ինչը վառավոտ լավն է թմաճան։ Եղավ։ Էլ քնաղոտ կդերակ էլ։ Հա, մա, խաչորդը հանը չէ երեսիդ, այդ վիրավոր ծերովը թանը շուտ կլավնա։ Իսկ այդ սիրանուշի թորներին եկուց օր պարնի շոն թուլի պես անգիշները պետք կտրեմ թուլեք։ Հա, սիրեցիր մեր Ամերիկան։ Շատ։ Ամեն ինչ կա, պրոբլեմ չկա։ Ստեղ լավ է, Հայաստանի նման չի։ Հայաստանում ավելի դժվար է։ Նայածում համար։ Մի քանի տարի առաջ ես եկա տուրիստ, տեսա, փող ունեցողը լավ տժում է։ Միգել, բայց այդ քանի տոկոսն է։ Մարդիկ դժվար են ապրում։ Եթե դրսից օգնություն չլինի, չգիտեմ, չեն կարողանա։ Արի ճիշտ խոսանք։ Որ ռեստորանը մտել եմ, լիքն են։ Որ փող չունեն, ռեստորան ոնց են գնում։ Միգել, դու այդ ամեն ինչին տուրիստի աչքով ես նայում, որովհետև այտենց չի, այ որ այնտեղ մի քիչ ապրես կհասկանաս։ Օրինակ դու էլ ինձ Ամերիկայում ամենտեղ ման ես տալիս, ամենալավ տեղերն ենք գնում։ Ուրեմն քո աշխատելու դիմաց քեզ լավ վարձատրում են, չէ։ Աշխատելուց դիմաց։ Որ աշխատելու։ Դու կարող ես գիտես ես մեկի ձեռքի տակ եմ աշխատում։ Բիզնես ունես։ Մերի ջան, ես գործերի մեջ եմ։ Այդ փողը հեշտ չի գալիս։ Այ դու ես հիմա տուրիստի նման մտածում, որ կարծում ես թե Ամերիկայում փողերը ծառերի վրա են աճում։ Ես տենց չեմ մտածում, Միգել։ Ուղղակի խոմ Հայաստանի նման չեք մտածում օրվա հացի մասին, տենց չի։ Համել էդ ինչ գործեր են։ Ես էլ եմ ուզում մտնեմ այդ գործերի մեջ, ես էլ եմ ուզում լավ ապրեմ։ Դու հələ դառի Ամերիկա հայ։ Սկսի մեր նման մտածել։ Հետո կտենանք ինչ ես ուզում։ Բայց քանի որ ես կամ, դու ոչ մի գործ էլ չես անելու։ Քեզ էլ տեր կկայնեմ, մամայդ էլ կօգնեմ։
Եղավ։ Մերսի։ Գիտես ինչն եմ սիրում քո մեջ։ Տղամարդու խոսք ունես։ Ինչը բերանիցը դուրս է գալիս, մի անգամից կատարում ես։ Հա, ես իմ խոսքի տերն եմ։ Միգել։ Այդ քո իսկական անունն է։ Ասում ես ինչի անունս Միգել։ Ինչի տա պետք։ Ուղղակի հարցնում եմ, ուզում եմ իմանալ ծնողները տեն անունդ Միգել դրել, թե ստեղ ես փոխել։ Օրինակ ես մի հատ ծանոթ ունեմ, անունը Հոմերոս էր։ Պապն էր դրել այդ անունը, խեղճը տենց էլ Հոմերոս էլ մնաց։ Չէ, պապս դե կապ չունի։ Իմ անունս Միքայել է։ Մտա մեքսիկական գենգի մեջ, ընդեղ էլ անունս փոխեցի։ Քեզ տաննել են Միգել ասում։ Չէ, փոքրուց մերոնք ասում են Միքայել կամ Միքո։ Ես գենգերից որոշ պատկերացում ունեմ, բայց տենց չգիտեմ ընդհանուր։ Բա ոնց եղավ որ մտար այդ գենգի մեջ։ Կներես, եթե քեզ հաճելի չի, կարա շարունակես։ Չէ, անցած բան է։ Ես փոքր ժամանակից խեղճ եմ եղել։ Հեր չեմ տեսել։ Քուրերիս հետ էի մեծացել։ 15 տարեկան էի։ Սկսա բոքսով պարապել, որ ինձ կարանամ պաշտպանեմ։ 16 տարեկան էի, ջիմ էի գնում, մասլ էի մեծացնում, ընդեղ էլ 7 հոգի մեքսիկների հետ ծանոթացա, տենց էլ սկսա անգերություն անել հետնել։ Հա, բալես, ինչա։ Պապ մի քիչ բարձր է։ Հեսա մի հատ չայ կտա, մեկի մի հատ դեղ կխմես, միջև առավոտ լավ կլինես, հա։ Առավոտը պետք է անպայման գործի տեղը լինեմ։ Խոստված գործեր ունեմ, պետք է վերջացնեմ։ Ինչ խոստված գործ, պապ։ Դու այս վիճակով գործի չես կարա գնաս, մոռացի։ Բալես, պետք է լինեմ գործի տեղը։ Խոսք եմ տվել, չես հասկանում։ Okay, թող առավոտը բացվի կերևա։ Հիմա մի հատ նստի էլի քրտնել ես, գոնե մայք էդ փոխեմ։ Չէ, սենց լավ է։ Լսի, քեզ մի հատ բան ասեմ, կզարմանաս։ Գիտես ում տան վրա եմ կործանում։ Այդ մարդկանց տունը Երևանում ես եմ սարքել, պատերը ես եմ բարձացրել։ Լուրջ ես ասում, պապ։ Պապոց իմացար։ Դե գիտես ինչ կա աղջիկ ջան։ Այն ժամանակ, որ մարդիկ տուն էին սարքում, գալիս էին տեսնեին, թե իրանց տան պատերը ինչքան է բարձրացել։ Պապ, չայ սարելա, գնամ նորը բերեմ։ Նստի մանե ջան, նստի։ Ինչ էի ասում։ Մարդիկ գալիս էին, հաց էին բերում, նստում էինք միասին, ուտում էինք, խմում էինք։
Այդ ինչի կաշառք էին բերում, որ իրանց պատերը շուտ վերջացնես։ Չէ, բալես, չէ, հարգում էին, մարդիկ հարգում էին։ Գիտես, ես շատ երկար ժամանակ քարտաշ եմ աշխատել, որմնադիր եմ եղել, նույնն էլ պապդ, մեզ երկուսիս էլ հարգում էին, մաստագիտությունը պապիկից եմ սովորել, աստվածտա, որ ուժ ունենամ դեռ մի քանի տարի ստեղ աշխատեմ, մանե ջան, տուն կառուցելը սուրբ գործ է, մարդկանց նոր օջախ ես կառուցում, Չէ, չունեին հետս։ Ինչի։ Ձեռ էին առնում, ճնշում էին։ Այդ մեքսիկներն էլ մեջքից կայնած էին։ Առաջի զենքը, առաջի դրագը, առաջի կռիվը։ Ու ինչ։ Այդ մեքսիկները, որի մեջքին կայնած էին, ով որ ինձի վախտին ճնշելը, արդեն ինձանից վախենում են։ Բայց ինչի հենց վախենալ, Միգել։ Ձեռը զենք ունեի, մեքսիկական գենգի մեջ էի։ Ջայել էի, բան չէի հասկանում։ Ու հետո։ Հետո ինչ, 18 տարեկան էի։ Տնից գնացի, դրագի վրա բռնվա։ Դու էլ էիր անում։ Ծախում էի անելու համար։ Հետո դաժան 2.5 տարի մերոնց չէի ասե։ Ծանր էր։ Ամաչում էիր։ Ներսը միացևական հանդիպեցի, ինքը ինձի շատ օգնեց։ Տարիներ հետո մաքուր եմ։ Հիմա դու ասում ես, որ ինչ-որ գործերի մեջ ես, Միգել։ Դրանք հիմա հաստատ անվտանգ գործեր են։ Էդի արդեն ուրիշ բաներ է։ Ու դու հիշի, ես չեմ սիրում, որ ինձի շատ են հարց տալի գործի մասին։ Լավ։ Դու ինձ մի բանը մի անգամ ասա։ Իմ համար դա բավական է։ Էլ ավելորդ հարցեր քեզ չեմ տա։ Ինչքան քիչ իմանաս, այդքան հանգիստ կապրես։ Մանե ջան, աղջիկս ամբողջ կյանքում ինձի վարպետ են ասել։ Բայց հիմա այստեղ ուստա են ասում։ Կորցրեցի ամեն ինչ։ Կորցրեցի ու ոչ մի բան չգտա։ Պապ, ախր շատ ես մտածում է։ Մենակ մենք չենք, շուրջդ նայի։ Բոլորն էլ ամեն ինչ թողը եկել են։ Բայց այսքան քո նման ոչ մեկ չի տանջվում։ Բալես։ Բոլորն էլ ուզում են ետ վերադառնալ, ձեն չեն հանում, չեն խոսում։ Ես մենակ ինձ չէ։ Ձեզ էլ կտրեցի ձեր հողու ջրից, հետս բերեցի ստեղ։
Վախենում եմ վաղը մյուս օր ձեր երեխեքը հայերեն չկարանա խոսալ։ Ես չեմ թողի։ Իմ երեխեքը հայերեն գրել կարդալ պետքա սովորեն։ Որոշել եմ, որ իրանց տանը մեջ միացնում կնքեմ, պապ, որ հայ մնան։ Դա Աստված աղջիկ ջան, որ ուզածդ իրականանա։ Պապ, արի գնանք Հայաստան, տուն առնենք, հա։ Ամառների կգնանք այնտեղ կմնանք։ Հեմ, պապ, ինչ կասես։ Առավոտյան կարթնանանք։ Պատուհանները կբացենք ու Մասիսը կերևա։ Որ ծնվել էիր, մայրդ բերեց, բարորը ձեռքս տրեց ու ասեց ես երեխեն մեզի պետքա թև ու թիկունք լինի։ Երանի մայրդ սաղ լիներ ու ես ամեն ինչ հտենար։ Ոնց ես մեծացե։ Պապ, դու մամայի շատ ես սիրել։ Ինչու շատ եմ սիրել։ Ես հիմա էլ եմ սիրում մամայիդ։ Գիտես, ասում են, որ կարապները մի անգամ են սիրում։ Ու երբ որ զույգին կորցնում են, էլ չեն ամուս տանում։ Մարդիկ էլ են այդպես։ Չէ, բանես։ Միգուցե առաջ այդպես ա եղել, բայց հիմա ամեն ինչ փոխվել ա։ Մարդիկ դուրսն են սիրում, ներքինը չեն սիրում։ Իսկ ամենակարևորը սիրո մեջ ներքին աշխարհն է։ Մարդը կարող է իր արտաքինը փոխի, բայց ներքին աշխարհը երբեք չի փոխի։ Ներքինը շատ կարևոր է։ Մանե։ Կարող եմ եկին ունես։ Չէ, պապ։ Ինձ հիմա մենակ իմ դասերն ու աշխատանքն է կարևոր։ Մեկ էլ ընտանիքս։ Մնացածը երկրորդական բաներ են։ Ես ասել եմ կարող է երկար ժամանակահատվածում կվերականգնվի։ Դու չէիր ասում, որ ես շուտով թոր կտեսնեմ։ Էս ինչ նորություններ եմ ես հիմա լսում։ Ինձ էի ֆռցնում, որ ստե երկար մնաս, թե ամուշի տեղ էի դնում։ Տեսար ոնց պատահեց։ Պապ, հանգստացի, հա։ Քեզ հիմա չղայնանալ չի կարող։ Բայց չղայնանամ ինչ անեմ, ասա։ Տեսնեմ, չէ դուս մեզ ես կարող էր, Չէ, ճիշտ, եթե ուզենք էլ չեք կարող։ Չէ։ Պարոն Ռազմիկ, ես ձեր աղջկան եմ սիրում։ Իմ աղջկա։ Ծանոթացի արտակնա։ Իրան պիտի խնամ ես։ Տանում ինձ ճամփաներ ուրեք տանում այսքան հեռու ճանապարհ անավարտ